Ողջույն սիրելիներ, ինչպես եք, հուսով եմ լավ եք, այսօր մեզ մոտ կիրակի է, ինչպես միշտ շաբաթ կիրակի հայտարարում ենք միասին հավաքվել ընտանիքով և ճաշել, խորոված անել, դիներ անել, ահա այստեղ մեր բանջարեղենը պատրաստվում է, պամիդոր, բիբար, պատրջան, պատրաստում ենք տարբեր տեսակի մսեր խորովածի համար, այս մեր գեղեցիկ այգին, ծաղկել արդեն, սա լիմոն այդ օրնջի ծառնա, լավ օրնջ ունեինք այս տարի, ծիրանի ծառը, շատ համեղ ծիրանը, ինչպես գիտեք, սա դեղցի ծառն է, ռոզվի ծաղիկներով գեղեցիկ. Ահա սա գիլասի ծառն է, մեծ-մեծ գիլաս է կարմիր տալի, սա մեր տանձի ծառն է, որ շատ համեղ տանձ է տալիս, կարմրաթուշ դեղին մոմի նման, ոնց որ լինի, գիտեք տեսել եք, ահա տանձ ենք ունենալու, սա սալորի ծառն է, արդեն ծաղիկները թափվել են, պետք է որ չեմ էլ նայել, բուջուրիկ սալորներ լինեն, այո կա, տեսա արդեն փոքր սալորները, տեսնենք հեսա, բուջուրիկ սալորը, տեսնենք երևա, այ հեսա, նենք բուջուրիկ սալորը, սա ծառ է, 5 տեսակի պատված տարած, 5 թե 4 տեսակի պատված տարած գիլասը, անցած տարի ենք գնել, չգիտեմ իս չորացել ա, թե ինչ ա եղել, լավ չի, այս ֆենսերը, այս փայտից ցանկապատը նոր ենք սարքել, վերանորոգել ենք, որովհետև ուժեղ քամիներ եղավ, ամբողջը կոտրեց, թափեց, նոր սարքել ենք, ահա դրել ենք նոր վարդեր, սրանք մեր մոշերն են, սա մեր փողի ծառն է, կտրատել ենք մի քիչ, նոր սկսում է աճել, ահա տերևները փոքրիկ, սա ալոեն է, այս ալոեն բերել եմ Սանտա Բարբարայից, գազանանոցից, կենդանաբանական այգուց, այնտեղ շատ գեղեցիկ մեծ-մեծ են, միջուղ բերել է և այսպես շատ մեծ էր, ուղակի կտրեցի, որ նոր ճուղեր տա, օգտագործում ենք մասկաների համար, սա մոշերը, այստեղ խաղողներն են, վազերը, ահա տերևները դուրս են գալի, շուտով խաղի տերևով տորմա ենք անելու, սա մեր նանան է, նանա թարմ պատրաստում ենք մեր թանապուրը համեղ, նանայով թարմ, սա էլ այսպեսի ծաղիք է, այստեղ ունենք թազա դրված ծառ, որը կոչվում է աշխարիկ, չայնիզական սալորն է, ինքը շատ համով դեղին պտուղ է տալիս, ահա ցույց տամ, այս տարի առաջի բերքը տվել է, այսպես ճթերով լինում է այս միրգը, երբ որ հասնի ցույց կտամ, այստեղ ունեինք մեծ կակտուսի ծառ, ինչպես հիշում եք, ահա կտրել են չկա, ուղղակի մեր ծառն է այստեղ գեղեցիկ մնացել, սա մեր կիտրոնի ծառնը, շատ համեղ կիտրոն է տալիս, շատ-շատ կիտրոն ենք ունեցել, բրնել էր կիտրոն, այժմ նորից ծաղիկներ է տալիս, տարին 12 ամիս ծաղկում և կիտրոն է տալիս, անընդհատ ծաղիկները վրան են, Անուշկա, Անուշկա, բանի վրա բալիս, ոնց եք, ամիթյու, ոնց այմ տղեն, բեբի ֆուդ է կուտու, լեոնայի ֆուդն է կուտու, վայ, ա
ապրես իմ աղջիկ, ապրես իմ աղջիկ։ Տեսնեմ էսի պատրաստ չի ես։ Նայեմ, էս պատրաստ է երևի արդեն, էս պատրջանը։ Սա էլ է պատրաստ, մեր պատրջանները պատրաստ են։ Տիրաստացվել, սատո խորովածը առանց բիբար բադրջան պամիդորի ոչ ինչա, մեր համեղ բանջարեղենը համ պակաս է։ Լեոն էլ է խառնում էլ երեխեքին, գտնում է որ ֆուտբոլ խաղա։ Գոլ, միատ գոլ արե, գոլ, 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 Սիրելին լիներ, գնակ տեսնեք մեր խորովածը պատրաստ է, գնացինք։ Արտակջան, ոնց է խորովածը ստեղ, լավա, վաո, չէ կարտոֆիլա, սալի հետ, իքիբիր, մեղ իքիբիրն ալինում, Ոզի միսը, հավի միսը, տավարի ստեյքները արդեն հանել ենք, գարի մատերը հանել ենք արդեն, բարձ, արդակ ճան։ Բոլորի կենացը ժողովուր ճան, համեցեք, բոլորի թրավիրում եմ, համեցեք հենց հիմա, սաղիտ կենացը, առողջ լինեք, ողջ լինեք, խաղաղություն, Արմեն, չես խմում մի հատ, վերցը բաժակը։ Բոլորիս կենացը։ Շատ ընտի ալինը։ Ինչ հավեսով խորոված ալինում, հավեսով, հավես եղանակ, անուշ եղանակ, Մրայլ անձրևից հետո այսպիսի գեղեցիկ եղանակ է, մեզ մոտ Կալիֆորնիայում, տեսեք, գեղեցիկ կիրակի օր, այս ապրեք, հա, շատ ու տիրան։ Հավ կտրտում բայց։ Ես այնց ավեն չեն տողի բոյովանա, ոչ մեկ։ Չէ, պետ չի։ I know.
Այս փայլատիթերի մեջ սունկա մեկի մեջ էլ ծնեբեկ մարաժոն դնելու ենք կրակին շատ համեղ է ստացվում No, thank you. Okay. Cheers, cheers, guys. I was having contractions, but I did not feel anything. It wasn't horrible anymore. I didn't feel anything at all. Yeah. Before epidural. Չէ, դեռ չեմ անում։ Ստեղից, ստեղից։ Ծրագրադիր, հա ոչինչ։ Գերները հանում են։ Այս կոտորները վերջում են։ Ամենակի։ Բարի օր, ախպեր։ Դες ինչ ընտ իրավ ավարտակ։ Ինչ ենք դնում ստեղ, ես լավ է եղա տալ, դզեր չէ, մայոնեզն ու բանը։ Ես շոգ խարձը մեծ է։ Շատ համեղա ստացվ է, չիկեն է, ավը։ Իքի բիր եղել արդեն։ Սակ ինչ անտիրա եղե։ Վայ չուտողին, վայ չուտողին։ Ուտում ենք և խմում ենք, համեցեք։ Ձերս ճար լիներ, որ լորին կհրավիրի այստեղ մեզ հետ ուտելու և խմելու։ Այսի արդեն կարան քաշենք սրան։ Ուզերն էլ եղա, խոզի մսերը։ Thank you.
Մնա այս երկու րոպեից մեկը։ Հա։ Սունկնա մարաժոնա դնում ենք հիմա։ Եղելա, լորվել ընտիրա։ Հա, այսի, այսի, ուզում ես թող մնա այս անկյունի վրա, եթե չի եղ այս մեծ կտորը։ Այսի վերցրած հավը տանում ես բաները դնենք կրակի վրա, ֆոյլները։ Արմեն, արմեն, այսի վերցրուս տեղ ես, աղաջան, ասեղանի, սրանք ենք տեղափոխում այստեղ։ Դե ինչ սիրելիներ, այս քամով ուզում եմ ավարտել իմ վլոգը, շնորակալություն բոլորից, շատ կուզեի բոլորիդ հրավիրեի մեզ հետ խորոված ուտելու, ցավոք անհնարին է, մեզ բարի ախորժակ, ձեզ բարի օր, ապրեք երջանիկ և խաղաղ, բոլորիդ բարի օր եմ ցանկանում, խաղաղություն, ցտեսություն։